իրականության մեջ 6 մետր է բավականնա սպասարկելու համար։ Ինքը դատանվում է մոտավորապես 20-25 միլիոնից սկսած։ Ինչպես ասում էր Ջոն Ռոքվելլերը, փող չունես, ասում էր բիզնես արեք, ասում էր եթե ընդհանրապես փող չունեք, անհապաղ բիզնես արեք։ Ամեն ամիս իմ առաջ ունեմ նպատակ ամսվա ընթացքում գոնե 3 նոր մարդու հետ ծանոթանալ նվազագույնը։ Հյուրատուն հենց գաղափարը տարբերում է նրանից, որ ինքը ունի տանտեր, որը ընդունում է հյուրեր։ Բարի ձեզ ընկերներ, եթերում Business Insight հաղորդումն է, ձեզ հետ է Վահրամ Միրաթյանը, ես գործարարությամբ եմ զբաղվում եւ միշտ հանդիպել եմ մարդկանց, ովքեր որ սխալ պատկերացումներ ունեն բիզնեսի մասին, Հայաստանում բիզնեսի մասին, այսինքն Հայաստանում երբ որ ասում են բիզնես կամ գործարար, պատկերացում են ինչ-որ օլիգարխների կամ ինչ-որ մարդկանց, ովքեր որ գողացել են թալանով կամ ուժի միջոցով են գումար հավաքել։ Չնայած Հայաստանում շատ-շատ են այնպիսի մարդկանց թիվը, այնպիսի գործարարները, ովքեր որ իրենք իրենց քրտինքով են ստեղծել, աշխատտեղեր են ստեղծել ու զարգացնում են երկիրը, երկրի զարգացումը ինձ ուսերի վրա են պահում։ Հիմա մենք Business Insight հաղորդումը ներկայացնելու ենք այդպիսի բիզնեսները, ներկայացնելու ենք այդպիսի բիզնեսները ներսից, բիզնես բոլոր process-ները ներսից, ինչու՞, որ շատ մարդիկ, հնարավորինս մեծ թվով մարդիկ կարողանան նայեն, սովորեն եւ կրկնեն այդ փորձը, ու արդյունքում մենք ունենանք ավելի ուժեղ տնտեսություն եւ ավելի ուժեղ երկիր։ Այնպես որ գրանցվեք մեր ալիքին, հետեւեք մեր լուրերին, թռանք։Դիլիջան աշխարհամնա լավ քաղաքը։ Մանկուց ստեղ սիրել եմ, հանգստացել ենք շատ փոքր ժամանակվանից, շատ եմ սիրել ու առաջի հենց գործը սկսելու ժամանակ, երբ ճաշան առաջարկեցին մեզ UWC դպրոցին, արդեն այդ խնդիրը առաջացավ, որ ստեղ պետք է ինչ-որ մնալու տեղ ունենանք։ Նախորդ ասել եք, որ մեզ դիմավոր են, պատրաստ են մաքրանել, հա՞։ Չէ, սա ամենօրյա է, ոչ մեկ չգիտեմ։ Այս հիմա պետք է հագնենք։ Հա։ Ստայք որից պետք է։ Ստեղ հենց պատրաստման արդեն տարածքն է, խոհանոցն է։ Իրանք հատուկ լույսերով իոնիզացվող օդը, որպեսի աշվարկածա նաև, որ օդը, հա, մթնոլորտը չկեղտոտի, ստեղից դուրս եկող բաները իոնիզացվում, նոր են մթնոլորտը արտահանվում, էլի նոր տեխնոլոգիաներով բանով։ Աշակորտներ ու դասախոսներ բոլորը սնվում են ստեղից, մեխանիզմը սենց է, սկսում են ստեղից, վերցնում են, այս հատվածը խաշած, սա պարտադիր պայման է ու մենք էլ խրախուսում ենք ուսանողներին, որ այս հատվածից նաև օգտվեն, խաշած բրոկոլի, բազուկ, այսինքն ավելի դիետիկ եւ առողջարար սննդի հատվածն է։ Վճարումը փոխանցումով արվում դպրոցի կողմից։ Երբ որ վճարումներ, հիմա կնայեք, որ դրամարկա հասա պետք է ավելան, այնտեղ մի քիչ դանդաղում ավելի, 1 ժամվա ընթացքում թողունակությունը 120 հոգի մասն է։ 120 հոգի։ Հա, ստեղ մի քիչ ավելի շատ է։ Իրականության մեջ 6 մետր է բավականնա սպասարկելու համար։ 6 մետրի վրա տեղավորում է մոտ 15 տեսակի, 12-ից 16 տեսակի տաքու տեսներ, մոտ 7-ից 8 տեսակ աղցաններ, գարնիրներ ու տենց։ Բանուցային տեխնիկան ինչ-որ անհրաժեշտ է, մոտավորապես ինչ կա ներդրումը պահանջում մի կետ բացելու համար։ Ինչը դատանվում է մոտավորապես 20-25 միլիոնից սկսած։ 20-25 միլիոն մի կետ է։ Մի կետ է, հա, սկսած։ Պլյուս այնտեղ սեղաններ, սեղաններ, աթորներ, հա, հա, 10 վերանորոգումներ ինչ-որ։ Հա։ Ինչքան ժամանակ հետո է գումարը հետ վերում։ Պայմանագրից կախված դու արդեն պետք է աշխարհ կանես, նաև դա քեզ քանի տարով է տալիս։ Որտեվ նման բիզնեսում դեպքում 2-ից 3 տարում, եթե 2-ից 3 տարում դու ներդրած գումարը հետ ես վերում ու արդեն սկսում ես եկամտով աշխատել, ինքը նորմալ է համարվում։ Եթե ուտենք, որ ընդ է նորմալ ացուտ ենք։
քո դեպքում դու ունես ցանց, կարող ես այդ ամնի չվերացնես։ Ես մարտով որ նորա սկսում։ Այն որ մարտը դեռ բնականաբար սկզբում ես էի անում։ Այսինքն ես էի փոխանցում։ Ամեն ինչը բնականաբար գործի գլխին է, քանի նոր ես սկսել, բա քո գործի իմաստորն է այդ նոր բիզնեսը սկսում, որ պետքա դա դու ինքդ չվերահսկես, այսինքն դու պետքա ինքդ վանչանես, չգնաս նույն գնումները անելու, հասկանալու համար ինչա դրա գները, ո՞նց է դրա գները։ Կրկնվում են մենյուները, թե չէ։ Ուտելիքները կրկնվում են։ Մենյուները աշխատում ենք չկրկնել, էլ հենց մեր առավելությունը մենյուի մեծության մեջ է, ավելի քան 3500 տեսակ։ 3500 20-քանի երկրի բանա իր մեջ ներառում խոհանոց։ Ձեր սկզբունքը մենք սկզբից պահում էինք շաբաթը 1-ը էինք փոխում։ Ուտելիքները։ Ուտելիքը շաբաթը 1-ը էինք փոխում, բայց այդ մտավախությունը, որ նույն ուտելիքը հաջորդ օրը տրվում է մարդկանց մոտ, կարա կարծիք ստեղծի, որ դա երեկա պատրաստվածնա, դա ուղղակի հանեցինք։ Այսինքն այսօր եթե դուք կերել եք ինչ-որ տակ ուտես, դա վաղը չի լինի, ինչը հենց գարանտիանա, որ դա երեկվա չի, էլի, նոր պատրաստված, նոր տեսակի, նոր բլյուդ է ինքը։ Մելքոնյանի անվան ռազմական վարժարանում ճաշարին տեսանկյունից ոնց է այդտեղ ճապոնիշները տարբեր են, օրինակ այսքան կալորիականություն պետք է լինի բանը զինվորի համար կամ դաշեր բանշկա, կալորիականություն առաջնային դեր է խաղում եւ դրան նաեւ պլյուս է եղել ոչ միայն կալորիականություն, պլյուս է եղել նաեւ առողջ ցանդի գաղափարը, գումարվել է իրար ու ստացել ենք մի հատ հետաքրքիր մենյու։ Ախված, որ արդեն ավելի ժամանակային խնդիր կա, ես նույնությամբ ամեն ինչը երկու տեղով է կրկնվում, որպեսզի ժամանակի մեջ կարողանան երեխաները իրենց դասերի եւ բանի հաշվին, հա, ավելի ինքը վայնի դիսցիպլինան ու ավելի պահպանված է, հերթ չկանգնեն, հա, իրեն խմբերով գան եւ առանց հերթեր ստեղծելու դան հստեն։ Ինչքան օր եկան կալորիան դրանց 2500-ը, հա, 2500 կալորիա, հիմա պետք է կալորիան հավաքենք, եթե 2500, հա, հա, լավ, հավաքենք ստերից, հա, երևի սպարձես հավաքել։ Կամնա դժվար հաճախորդները որտեղ են, են ամնասես քթի մաս, ենսես ծանր դժվար, հա, ուզում ես ավելի քթի մաս դառնալ, չի մասի, հա, որ դա որ ասեմ, բավշի իրաց լավ կզգան, կասեն ավելի բան, հա, բավշի կսեն ընկերեն, բնականաբար կան, բայց չեմ ասում, հա, լավ, իսկ ո՞նց արտադրվում է քթի մազությունը իրանց, հա, եկ դեր հաճախորդը մեր մոտ իրականում շատ զարմանում են, մենք մի քանի կետեր ասեմ, որ մտել էինք նույնիսկ հաճախորդը գալիս էր, ասես վախվողելով ասում էր մի հատ բան ասեմ, ասես նկատողություն կա, ասում եմ, բայց ինչի էլ վախնալ, ինչի համար, հնթակառակը ասեք, մենք մենակ ուրախ կլինենք, զարմանում էին։ Իրականում մեր մոտ այդ գաղափարն է հաստատ դրած, որ մենք առաջ են գնում հաճախորդի լսելով, որ հաճախորդն է մեզ օգնում։ Այս ամեն ինչին մենք ինչ ասում ենք, իրականում հաճախորդը ու այն հաճախորդը, որը արտահայտվում է, որը գալիս ասում է։ Այն հաճախորդը, որը նեղանում է ու թողում գնում է, իրականում դա ամենավատ հաճախորդն է։ Հա, ոչ գործին օգուտ տալը, որը հա գալիս ասում, շատերի մոտ այն դպավորությունը, թե հաճախորդը բողոքում է, ինքը վատն է, բայց իրականության մեջ այն հաճախորդը, որ արտահայտվում է ու բողոքում է, ասում է, դա գովելի հաճախորդ, ոչ թե գովելը, այլ գտած հաճախորդ է, ինքը քեզ ուղղություն է տալիս, ինքը առաջարկ է անում, եթե բողոք բառը փոխես առաջարկով, հստակ տեսնում ես, որ դու ճիշտ ուղղության վրա ես, ուղղությունը ճիշտ ես գնում։ Այս այս առումով հետաքրքիր է, որ այն բոլոր հաջողակ բիզնեսները, ովքեր որ զարգացել են իրենց բիզնեսը, աշխատել են արդյունավետ, իրենք միշտ կենտրոնանում են, լսում են հաջողակի կարծիքը, միշտ հաշվի են առնում, լսում են հաջողակի կարծիքը, ըստ դրա այն փոփոխություններ անում էլ է, բայց ցավոք հաջող բան էլ նմել, հաջողությունը շատ այս լարված տրամադրված են գալիս իրենց կարծիքը ասում, որտեղ մտածում են, հեսա նեգատիվի կանդիպեն, հեսա դժգոհության կանդիպեն, չէ՞։ Միանշանակ այդ պահը կա, նո՞ւ բայց փոխվում է մեր մոտ, որովհետև
հիմա շատ ես ինքս խուսափում եմ շատ ժամանակ բանանելու, ինչ որ բողոք կամ առաջակարտ այդպես հետո մարդիկ սկսում են դրանից ծանր են տանում են, հա, իրականում փոխանակ որպես առաջարկ եւ բան ընդունեն, որովհետեւ ոչ գնացել ուրիշին ես ասում, ամենակարևոր սկզբունքը, հա, եթե ես ինչ որ առաջարկ ունեմ, երբեք դա կամ միտեղ որ գնացի ինչ որ լավ բան տեսա, հաստատ դա կբարձրաձայնեմ բոլորին, կասեմ, թե Facebook-յան post կգրեմ, թե կուզ, բայց վատը եթե տեսա, երբեք դա չեմ հանրայնացնի, որովհետեւ այլ կառաջարկեմ կոնկրետ կետին առաջարկի տեսքով։ Քանի որ մեր հաղորդումը խնդիր ունի հեղափոխական մոտեցում ներկայացնել բիզնեսների ձեռներության թեմայով, դրա հետ կապված մեր այս երկրորդ հյուրը հենց հեղափոխական ձեռներության սկզբունքներից է, ինչը նշանակում հեղափոխական ձեռներություն։ Տեսեք, մենք համարում ենք, ամբողջ աշխարհում այդպես է համարվում, որ ձեռներեցը այնպիսի մարդն է, որը պետք է ցանկացած ճգնաժամային իրավիճակում ինչ որ իր համար դրական բաներ գտնի, իր համար օգտակար բաներ գտնի ու կարողանա գումար վաստակել, կարողանա շահույթ ստանալ։ Հիմա մենք այդպիսի մարդու հետ ենք խոսելու, ով որ հեղափոխության շրջանում հիմնեց իր բիզնեսը, ու ըստ էության հեղափոխության շրջանում, երբ որ շատ շատերի մոտ վատեր իրավիճակը, բիզնես ները անկում էին ապրում եւ այլն, ռազմիկի ու իր ընկերոջ մոտ բիզնեսը սկսեց ծախում գնալ, ողջի նորից իբր իրար չեն տեսել, հա, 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 հիմա ռազմիկը իրականում սեփականատերն է բիզնեսի, բայց համայնադիր է, հա, բայց այս դեպքում մեր համար սուրճ է պատրաստելու, վերջը հաղորդում ենք նկարում իր մասին, չէ՞, դեք կնկարեք, հա, ինչ է կոնցեպտի մասին, ասեք ինչ է ներկայացնում, ինչա։ Ինքը շարժական կոֆե վաճառակետ է, հա, կարող ենք պատրաստել ամենալավ իտալական արտադրության սուրճ, հաթթավորված է Իտալիայում։ Միջև ամենահասարակ սուրճերը։ Հա, միջև ամենահասարակ սուրճերը տեղի բնակիչների համար։ Ըստ էության նախկանես, օրինակ Հայաստան միջազգային ընդունված մոդել է, բայց նախկանես Հայաստանում այդ լավ սուրճերը մենակ կարող են խմել թանկ սրճարաններում։ Հիմա արդեն փողոցում ցանկացած։ Մենք հիմա ուզում ենք կոտրենք այդ մտածելակերպը, ուզում ենք մշակույթ մտցնենք, որ քայլելուց մեքենայից կարող են վերցնել, կարող են գնել բարձրորակ սուրճ, համեղ։ Հա, քի հետ հատկապես հեղափոխության ու միտինգների շրջանում մտակ թեմայի մեջ, էլի բիզնեսի մեջ։ Ճիշտ ասած, շուտվանից կար միտքը։ Ես Ռուսաստանում նկատել էի ու շուտվանից էի ուզում այս բիզնեսը սկսեի, այս կոնցեպտը։ Բայց հարմար պարտ չէր ստացվում, չէ, անթադ մի բան ոնց որ խանգարելություն էր։ Վերջնականապես երբ որ որոշեցի, որ սկսեմ, ընկերոջս հետ սկսեցի քննարկումներ անցկացնել, ինքը ֆինանսիստ է, միասին ենք սովորում Ամերիկանում։ Այդտենց 2-3 անգամ հանդիպեցինք, բիզնես մոդել մշակեցինք, ծախսերը, եկամտաբերությունը կազմեցինք։ Մի քանի օր անցավ, մտածեցի իրա հետ սկսեմ այդ բիզնեսը, հա, իրան առաջարկություն արեցի, ասացի միասին սկսենք այս ծախսերն ու բաշխեցի բիզնեսը առաջ գնալ, հա, ուժեղ ֆինանսիստ ենք։ Այդտենց մտակ։ Հա, մտանք, բայց երկար տևեց, քանի որ երկուսս էլ աշխատում ենք, գործի ընթացքում դժվար է։ Դուք համ սովորում եք Ամերիկանում, համ աշխատում եք Ամերիկանում, համ աշխատում ենք, պլյուս երրորդ է, երրորդ պրոյեկտ կարելի ասել։ Առաջի օրվանից հենց բացել ենք, մարդիկ անտարբեր չեն ասնում։ Դաշը էսենց նայելով անցնում են, երկու ընկեր, որ մեկը էսենց կամացակալում, այն մյուսը ասում է, արագացրու շտապում ենք։ Բայց հա վստահ եմ, որ մյուս անգամ, երբ որ շտապելու չնեն, մոտենալու են։ Այդ այտենց գրավում է մարդկանց։ Միտինգների ժամանակ ահավոր հերթեր են ունում, այդ ժամանակ ենք դժգոհ հաճախորդներ ունեցել, որ չենք հասցնում ուղակի, ֆիզիկապես չենք հասցնում։ Երկու աշխատող էր աշխատում, մենք էլ անթադ բերում ենք ինչեր, ինչ պակսում էր, բերում ավելացնում ենք։ Մոտավորապես ինչ ներդրումի մասն է խոսքը գնում այսպիսի բիզնես անելու համար, մեքենայով ու իր բոլոր տեխնիկայով։ Մեծ գումարը մեքենան է, մեկ էլ պրոֆեսիոնալ էսպրեսոյի մեքենա։ Էսսա, հա, ավտոմեքենան է մեծ գումարը, մեկ էլ հետոս էս սարքը։ Մոտավորապես ինչ թվեր է մասն խոսքը։ 4.5 միլիոն դրամի կարգի։ Երկուսի դա։ Մենք հա միասին ամբողջ բիզնեսը մեր վրա նստեց 4.5 միլիոն դրամ, հա։ Բայց կարող էինք վերցնել հին մոդելի մեքենա 3.5 միլիոն ստեր մեր վրա, բայց չուզեցինք էլի նորմալ մեքենա ուզեցինք վերցնել։ Իսկ ի՞նչ ես կարծում, երբ այդ գումարը հետ կգա այս տեմպերով մոտավորապես հաշվարկով։ Դեռ մի ամիս չկա ինչ աշխատանք, մի ամիս, то есть մի ամիսը նոր է լրացել, այս տեմպով սխալ կլինի հաշվել, այդ միտինգների ժամանակ ահավոր վաճառքներ ենք ունեցել, այդ տեմպով սխալ կլինի, այդ outlier-ները էլի, այդ օրվա մեր վաճառքները։
փողոցում սովորական դեպքերում չէ կարելի սենց սուրճերով սուրճ պատվել, այս դեպքում 12000 դրամ արժե էս։ Երաստիության հա թանկ կաֆեներում են հիմնականում սենց բաներ մատակարարում։ Այնա ին կոնկուրենտն է, այ։ Մստացի դե կոնկուրենտը։ Թեյ ունեք պաստորեն։ Հա, թեյ նույնպես ասեմ 1001 գիշեր թեյնա, 12000 դրամ ենք տալիս 1 կիլոգրամը, 12000 դրամը։ Մարդիկ ասում են, եթե թեյ ունեք, այն պակետիկներով են մանգալիս, բայց հենց բացում ենք, մի հատ դու եք կարող ես հատը քաշան, հա։ Հենց քաշում են, ասում են, ոչ թե։ Տվեք մի հատ։ Հասկացա։ Այստեղ ուրիշ բաներ ունեք, հա, ոնց որ բացի սուրճից, այսինքն այնտեղ դրա պատմությունն է կպատմեմ, հա, որտեից իհայտ եկավ։ Որտեից եկավ։ Ուրեմն ես որ Teufel էի պարապում ամերիկյան ընդունվելու համար։ Անդադ մտնում էի սուպերմարկետներից չարազ էի վերցնում, տարբեր չարազներ վերցնում էի, իրար էի խառնում։ Մտածեցի, բան անեմ, սարքեմ, ես տամ միանգամից խառնեմ, պատրաստեմ, բրենդ սարքեմ։ Անունն էլ Refresh անունը տենց համընկնում է։ Հարազատ մարդ հուշեց, որ Refresh կապեցինք թարմացման հետ, հա ու բրենդ սարքը ստացվեց, հա։ Մենք համտեսի։ Հրաշք։ Հրաշք, ես կոֆե չեմ խմում, բայց իստոմը կխմեմ։ Տուրիստները քո հաճախորդների քանի տոկոսն են այս պահին։ Կարելի ասել 50%։ 50% հատկապես։ Քանի որ տեղը հրապարակն է, բոլորը գալիս են հրապարակով շրջելու ու անտարբեր չեն ասնում։ Ինչ խորտ կտաս այն մարդկանց, ովքեր որ էլի քո նման երիտասարդ են, ուզում են բիզնես հիմնել, մտածում են ինչ անեն, ոնց անեն։ Սկսեն։ Սկսեն, առաջ շատ չմտածեն, հա, սկսեն։ Ինչպես ասում էր Ջոն Ռոքվելլերը, որ արցնում են, ասում են, եթե փող չունես, ասում եմ բիզնես արեք, ասում եմ եթե ընդհանրապես փող չունեք, անհապաղ բիզնես արեք, անհապաղ բիզնես սկսեք։ Մենք էլի հետաքրիր բիզնեսի մասին խոսեցինք, շարունակենք նույն տրամաբանությամբ, հետևեք մեզ, գրանցվեք մեր ալիքին, շարունակում ենք էլի հետաքրիր մարդկանց հետ խոսել ձեռներության մասին, իսկական ձեռներության մասին, ոչ թե ինչ-որ փող կակավոր, փող կապներով պաշտոնապես եւ այլն վանը պաշտոնական իրավիճակներով, այլ ձեռներության մասին, այս ներսից։ Այս դեպքում ներսից այդ կանալ չկարացանք նայենք, ռազմիկը թույլ չտվեց տեխնոլոգիաներն արել, բայց իստվում YouTube-ը միջև մի քիչ Google-ը կհասկանաք, թե ինչպես կարելի մոբայլ սուրճի տեղ բացել, կարևորը տեսանք իմ ասենք որ Հայաստանում շուկա կա, պահանջարկ կա, մնում է սկսել։ Մենք որ գնացինք առաջ։ Կնոջս հետ ռոմբը տտվում էինք ու երբ որ հյուրանոցները նայեցինք, մենք հասկացանք, որ ռոմը լինելով նման տես զարգացած տուրիստական տեղ, մեծամասնությունը հենց այդ իր bed and breakfast, այդ կարգի հյուրանոցները, բյուջետնի հյուրանոցները, որտեղ մարդիկ գալիս են պարզապես մնալու ու հասկացանք, որ այդ կարգի հյուրանոցներ են պետք։ Հա։ Ու Երևանի երկու հատը հենց այդ սկզբունքով բացվեց, ցիկ առաջինը ստեղ Դիլիջանում արվեց։ Ու կամաց-կամաց ինքը տեսանք, որ արդարացումը ավելի շատացրեցինք։ Ֆունկցիոնալ առումով առանձնահատկությունը որն է այս երեք աստղանի հյուրանոցի, ինչ բան կա էլի, այսինքն ինչով է տարբեր ոստերից։ Երեք աստղ հյուրանոց էլ չէ, ինքը գիտեք ոնց, հյուրատուն հենց գաղափարը տարբերունարանից, որ ինքը ունի տանտեր, որը ընդունում է հյուրեր։ Հա, այստեղ էլ հիմա կա տանտեր, ես չեմ ստեղի տանտերը, տանտեր կա, որը ընդունում է հյուրեր։ Գործընկեր է այս դեպքում ձեզ։ Հա, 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 նույն ձևի գործընկեր ու եթե նույն Booking-ի նայենք կոմենտները, Booking-ի հետ օդերիվյուները, այնտեղ բոլորը տեսնենք, որ շեշտված է, որ տանտերը շատ հյուրընկալ է, շատ լավն է, այդ ֆորմատով ինքը ավելի ոնց որ շատ բան են անում, էլ։ Հա, այս սենյակում էլ օպերատոր կա, չէ՞, փաստորեն, բոլոր սենյակներում օպերատորներ են։ Այս քանի օկանոց, ընտանիքի համար է, նախատեսված։ Ընտանիքի համար է նախատեսված։ Քանի քառակուսի է։ Այստեղ մոտավորապես 20 քառակուսի, մի փոքր ավել, 22-23 քառակուսի, այստեղ դա փոքր ինչ որ հավատված նստելու համար, երեխաների համար, անկողին, այստեղ էլ իրանց համար ու ամեն մի սենյակը սկզբունքով բոլոր սենյակները ունեն իրանց տուալետ ու աղնիկները։ Փաստորեն հիմնական սկզբունքը հոսթելի նման փոքր սենյակներ ու ուղղակի առանձին բաղնիկով։ Առանձին իրանց բաղնիկ պետք է ունենա, սա այդ եվրոպական
ձևնա, որ անպայման ամեն մեկը ունենա իր մաքուր այդ բաղնիկը գաղտնի դողանը։ Կաղոլուց սկսած մեկ սենյակը մոտավորապես նստում է 3 միլիոն դրամից 4 միլիոն դրամի կարգի վերանորոգում կահավորում 3-4 միլիոն դրամ։ Իսկ քանի քառակուսի պետք է լինի ու քանի քառակուսին բաղնիկը զբաղեցնի, քանի քառակուսին կարելի է կանոն կլասի մեջ ենք մենք նայում ենք մինչև 20 քառակուսանոց սենյակների մասին ախոսքը, այդ քառակուսի սենյակների մեջ էլ մոտավորապես 2.5-3 քառակուսին ընդամենը խոբաննա բաղնիկ տուալը։ Փաստորեն հետաքրքիր մոդել է, տեսեք, բանը մարքեթինգը ու կառավարումը կենտրոնացված է արվում, բայց բացվում են հյուրատներ տարբեր տեղեր, որտեղ որ տանտերը, գործընկերը, ասենք այսպես փայտեր, հա, որ բանով ասեմ բարբարով ասած, ու արդյունքում երբ որ կենտրոնացած ուղարկում են, իրենք արդեն մեխանիկոնը սկսում են լավ սպասարկել, քանի որ իրենց տուն են գալիս, իրենց հյուր են գալիս, իրենք սկսում են լավ սպասարկել, իսկ դուք էլ դու կենտրոնացած ուժեղ մարքեթինգը կարողանում միշտ ապահովել մարքեթացով, ու արդյունքում սկսում է լավ աշխատել, էլի։ Իսկ իշքան ժամանակ հետո գումարը հետ պետք է բերի, մոտավորապես ոնց է կփանանում աշխատը։ Սա սկզբունքը արդեն եթե ինքը 5 տարուց սկսած մինչև 8 տարի ժամկետում հետ բերի, ուրեմն ներդրումը արդարացած է։ Հավանեք մեր տեսանյութը եւ տարածեք վիդեոն ընկերներին, եթե ինչ-որ հարցեր ունեք, տեսանյութի ներքևում գրեք հարցերը, Բակուրը վստահ եմ կպատասխանի, Բակուրը Facebook-ով էլ մի անուն նաեւ արձագանքում հաճախ մարդկանց դիմում լինեն, այնպես որ եթե հարցեր կան, մեկնաբանեք, քննարկեք, այսքանը թերևս հյուրանոցի հետ կապված։Բիզնեսում բացի փորձը շատ կարևոր նաև գիտելիքը։ Մենք շարունակում ենք մեր հանդիպումները, այս անգամ հենց գիտելիքի ուղղությամբ մեծ հաջողություններ ասած մի մարդու հետ, որը ոչ միայն գիտելիքի, նաև սեփական փորձն ունի, պրակտիկան ունի բնականաբար, մեծ մասը ճանաչեն 100 բիզնես գաղտնիքների դիրքը ու հավանաբար հեղինակին էլ Վահագին էլ Դիլբարյան շատերը կճանաչեն 100 բիզնես գաղտնիքները։ Իմ դեպքում բանն է, 100 բիզնես գաղտնիքները, ասեմ, որ 2 տարի բեսթսելեր ճանաչվեց, լավագույն վաճառվող ոչ գեղարվեստական դիրքը, չէ՞, non-fiction, այս 4 մարտեցինգն էլ իմ երկրորդ տեղում էր միշտ, ինչի կապակցությամբ հոստանում ռևանշի գալի, որը ժամանակ հետո։ Հիմա Վահա, ասենց հարց տամ, Վարանձորից ես, ծագումը Վարանձորից ենք ծնվել մեծացել, ո՞նց որոշեցիր եւ ո՞նց մտար բիզնես, ինչու մտար բիզնես ու չգնացիր, ասենք, բանկում հանդիստ աշխատել կամ չգիտեմ այլ ինչ-որ մի տեղ էլ։ Իրականում շատ հետաքրքիր ճանապարհ անցա, ֆրանսիական համալսարանում սովորելու տարիներին մարքեթինգի ֆակուլտետն էի սովորում, ինձ միշտ տանջում էր այն գաղափարը, որ ես պիտի անընդհատ աշխատեմ 8 ժամ օրը ու իմ կյանքը լինելու է սահմանափակ, ես չեմ ունենալու ինչ-որ հնարավորություն աճելու ու սեփական մտքեր իրականացնելու, որովհետև շատ ժամանակ հենց արգելք են դնում սեփական մտքեր իրականացման համար։ Որոշեցի նախ առաջինը հենց մասնագիտական ուղղությամբ շարունակել, հետո նոր երբ հասունանամ արդեն կանցնեմ բիզնեսը։ Մարքեթինգ, չէ՞, հա։ Այո, մարքեթինգի ուղղությամբ։ Բայց շատերը հենց ուրախան, շատ գոհ են, շատ երջանիկ են, որ կայուն աշխատանք ունեն, էլի, ինչն է ես խանգարում կայուն չլինել, ինչ վատբանկը կայունության մեջ։ Ես սիրում եմ անդադ մարտահրավերներ, որովհետև ցանկացած մարտահրավեր հաղթելուց հետո նախ ինքնաբավարարման զգացումներ եմ, լիցքեր եմ ստանում, եւ երկրորդը այդպես կյանքը հետաքրքիր է, եթե մարտահրավեր չկա, ուղղակի ամեն օր արթնանալ, նույն բանն անել, քնել, ինձ համար ուղղակի անհետաքրքիր է։ Ես գտնում եմ, որ շատերի համար անհետաքրքիր է, որովհետև իրենք չունեն մեծ նպատակներ։ Այն երբ որ ունենում ես մեծ նպատակներ, ուղղակի սկսում ես աշխատել, ելքեր փնտրել, ինչպես անես, որ հասնես, ու միանգամից հնարավոր չէ հասնել, հնարավոր է քայլ-քայլ, քիչ-քիչ գնալ դեպի մեծ նպատակ։ Այդպես է եղել։ Իսկ ինչու բիզնեսի միջոցով մտար մեծ նպատակ հասնելու համար, կարելի քաղաքականությամբ զբաղվել, չէ՞, կամ այդպես կամ այլ բան, հա։ Որովհետև բիզնեսում չկա տարիք, չկա սեր, ռասա, ոչ մի բան չկա ու անսահմանափակ է հնարավորությունները, ինչպես նաև քո միտքը, դու կարող ես ցանկացած միտք իրականացնել, ու եթե այդ իդեան տարբեր ողային նորարար է, դու հասնում ես մեծ հաջողությունների, ինչու՞ չէ, նաև ստեղծում ես բարիք եւ միևնույն ժամանակ բավականին շատ աշխատատերեր, ինչու՞ չանե։ Հա, իսկ ո՞նց ստացվեց, որ դե շատ են խոսում, չէ՞, որ արտասահմանում ավելի մեծ հնարավորություններ կան, չգիտեմ, Գլենդելում, Մոսկվայում եւ այլն, ո՞նց ստացվեց, որ չարտագաղթեցիր ու հենցտեղ որոշեցիր Հայաստանը բիզնեսով զբաղել։ Այստեղ վախեցնում են, չէ՞, բոլորին։ Հիմա չգիտեմ, կարող էլ չվախեցնեմ, բայց 50-50 եւ այլն, այնպես վախեցնելու լեգենդներ կային։ Իրականում մի մոտ մի քիչ հետաքրքիր ձևով ստացվեց, ես շատ եյոսո մարտագաղթեմ,
գնացի Ռուսաստան, Մելքոնյան վարժարան դիմեցի, չընդունվեցի, գրին քարտ գցեցի, չանցա, Գերմանիայի Հումբոլդտի համալսարան դիմեցի, չստացվեց, TOEFL, GRE, ամեն ինչ արեցի, չստացվեց, ու միակ եղանակը հետևյալ էր, լավ, եթե չի ստացվում, ուրեմն տեղում պիտի փորձեմ, եթե ինչ-որ մեկը կարողացել է Հայաստանում հասնել արդյունքի, ինչու ես չպիտի կարողանամ, այս սկզբունքով ես որոշեցի ինձ վրա աշխատել, այսինքն ամեն օր ուսումնասիրում եմ այդ հաջողության հասած մարդկանց, թե նրանք ինչ են արել, օրինակ որ օլիգարխ է կամ ինչ որ հաջողության հասած բիզնես ինչ քայլեր է արել, ես այդ քայլերը սկսում եմ վերլուծել, համապատասխանեցնել ինձ ու ասել, լավ, ուրեմն ես էսպես կանեմ, այնպես կանեմ, լավագույն օրինակը դա հաջողակ մարդկանց քայլերն ուսումնասիրելն է, որ իրանք ինչ են արել ու այդ նույն բանը հնարավոր է անել կամ ինչ որ մոդիֆիկացիաներ անել ու անել, այսպես ստացվեց։ Քո գրքում 100 բիզնես գաղտնիքներ ես գրել, դե հիմա չենք հասցնել այդ կանը մասին խոսենք, հա, դուրս բեր 3 կարևոր բիզնես գաղտնիք ու նախապայման, որ գործարարը պետք է անի արդյունավետ բիզնես սկսելու համար։ Շատ լավ հարց է, ասեմ ամենաառաջինը ու ամենակարևորը դա տարբերվող գաղափարն է։ Տարբերվող գաղափարի հիմքը ճիշտ հարցերն են, որ դու քեզ ճիշտ հարցեր ես տալի, որովհետև ճիշտ հարցեր տալով դու ստանում ես ճիշտ պատասխաններ։ Դու չես կարող բացել հերթական ռեստորանը, եթե ինչ-որ մի, այսպես ռուսերեն ասեն, ֆիշկա չունես, որ տարբերվես, որ քեզ հաճախորդները հիշեն։ Եվ երկրորդ ամենակարևոր տարբերակը, ես որ կարաչարկեմ, դա տված խոստումը անելն է, որովհետև շատ ընկերություններ խոսք են տալիս, մենք կանենք այս ամենը, այս, բայց իրենք չեն անում։ Իսկ հաճախորդը կամ մարդիկ, ովքեր անտարբեր են, հաճախորդ չեն, հիշում են այն քայլերը, այն արարքը, որը այդ ասածն արվել է ու ինչպես նաև այդ սպասումները գերազանցվել է, որովհետև մենք ցանկացած ընկերությունից սպասումներ ունենք, եթե սպասումները չեն գերազանցվում, դժգոհում ենք, բայց եթե գերազանցվում են, մենք գոհ ենք լինում։ Դրա համար երկրորդ խորհուրդս, ինչքան հնարավոր է գերազանցեք հաճախորդների սպասումները։ Երրորդ, կարող եմ 4 հատ ասել։ Հա, երրորդ կարևոր հանգամանքը դա թիմն է։ Ես ոնց եմ թիմ ընտրում, այն կողմերը, որը իմ թույլ է, ես փնտրում եմ մարդկանց, ովքեր կուժեղացնեն այդ իմ թույլ կողմերը, ինչը ես ուժեղ եմ, ես անում եմ, բայց փնտրում եմ այնպիսի թիմակիցներ, որոնք կլրացնեն իմ թույլ կողմերը, այդ պարագայում շատ ուժեղ թիմ ենք դառնում։ Եվ չորրորդը դա նետվորքինգն է, կապերն է, կապեր ստեղծելը իմ համար դա գերխնդիր է եղել, ես այսօր ամեն ամիս իմ առաջ ունեմ նպատակ ամսվա ընթացքում գոնե 3 նոր մարդ հետ ծանոթանալ նվազագույնը, որովհետև ցանկացած կապ տալիս է նոր հնարավորություն, ցանկացած նոր մարդ տալիս է նոր կոնտակտներ, եւ ինչքան շատ մարդ ենք ճանաչում, այնքան շատ է հարց լուծելու հնարավորությունը մեծանում։ Վաղնի ասած խորհրդներից ես կարողացնեի հատկապես մեկը, դա այներ, որ Վաղնի ասած երաշխիք եմ տալու, իմիջ երաշխիք եմ տալիս, եթե չեք հավանում, չեք վճարում։ Ասես, եթե շատ կարևոր է, որ դու կարողanak դուխով, այդ մոդայիկ արտացիամ դուխով կարողanak ասել, որ իմ ապրանքից օգտվեք, եթե չհավանեք, կարող եք չվճարել։ Այդ նաև լծակը ձեր համար, ձեր բիզնեսի համար լծակ է, որ դուք միշտ որակյա լավ product տանեք։ Եթե չեք կարողանում այնպեսի product ունենալ, որի դիմաց ասեք, եթե չհավանացիք, չեք վճարելու, ուրեմն պետք է փորփրեք բիզնեսում, դեռ մտածեք ինչ-որ բաներ ստեղծեք, որպեսզի ինչ-որ բաներ փոփոխեք, որ ունենաք այդպեսի product ու այդ դեպքում, եթե չունեք այդպեսի product, բողոքել երկրի հետ կապված, բողոքել քաղաքական ռեժիմ, բողոքել, որ բիզնեսի համար հարմար պայմաններ չեն, իմաց չունի, էլի։ Այնպես որ ստեղծեք product, որի համար հանգիստ կարող եք ասել, եթե չհավանեցիք, կարող եք չվճարել, ու մի անակցացեք այն ժուլիկների ինչ-որ տոկոսի համար, որ կարող ասեք հագան մեզ խապեն ու չգիտեմ չվճարելու համար, վստահ եղեք, որ այդ տոկոսը շատ-շատ քիչ ելնում, եթե դուք ազնիվ հարաբերություններ ունեք բիզնեսի հետ։ Business Insight հաղորդումներ, նորից հիշեցնեմ, ու մի այսպեսի մրցանակ նվեր անեմ, մենք ուզում ենք այսպեսի ավանդույթ անենք, ամեն հաղորդման այսօր նվեր անենք այն մարդկանց, ովքեր որ կոգնի մեզ տարածելու։ Տեսեք, մենք որևէ ֆինանսական շահ չունենք այս հաղորդումից, անում ենք մեր ներդրումով, չոր մարքեթինգի ու փառատիվի ներդրումով, հետևաբար անենք թե չանենք, այդ հարցում մեզ օգնելու համար share արեք, տարածեք այս վիդեոյ, եթե հավանել եք, ու ի կան, եթե շատ տարածի, շատ դիտելություն ունի, դա մեր համար մեսիջ կլինի, որ շարունակենք նույն սկզբունքով բիզնեսները միասին խոսել, բիզնեսները հետ խոսել, այս բիզնեսի ներսից։ Իսկ հիմա էլ զուտ այն մարդկանց համար, ովքեր որ այս տեսանյութը կտարածեն Paratv-ի #paratv-ի եւ #4marketing-ով, մենք մեր կողմից ամենաշատ լայք հավաքած տարածողին կնվիրենք 4 մարտեցին կուրսին անվճար մասնակցելու հնարավորություն, իսկ կուրսին մասնակցելը 49000 դրամ արժի, այսինքն ըստ էության 49000 դրամի նվեր կտանք այն մարդկանց, ովքեր որ կտարածեն վիդեո դուրս գալուց 1 շաբաթ հետո ամնաշատ լայք հավաքելու դեպքում։ Մենք ստուդիայենք Paratv-ի եւ 4 մարտեցին #-երով եւ ամնաշատ լայք հավաքած կստանա վիդեոն, կստանա կուրսին մասնակցելու հնարավորություն։ Այնպես որ ընկերներ, լայքեք վիդեոն, մեկնաբանությունները գրեք եւ տարածեք, որ մենք էլ ուրախանանք, մոտիվացանք եւ շարունակենք Business Insight հաղորդումը շատ
շատ ավելի շատ բիզնեսների հետ ներսից ծանոթացնելու սկզբունքով։